մասին խոսել են։ Մեր զորակցությունը, մեր խոնարհումը, մեր աջակցությունը, մեր աղոթները, մեր ժողովրդի հետ Տավուշում եւ Լոռիում եւ ողջ Հայաստանում։ Հետևաբար պետք է խնդրեմ, որ նախ բոլորս հավաքված 1 րոպե լռությամբ հարգենք մեր զոհի կամ զոհերի հիշատակը, աղոթենք, որ անհայտության մեջ գտնված մարդիկ շուտապույտ գտնվեն, բոլոր տուժածները այս կամ այն ձևով ապակինում գտնեն, թե հոգևոր և թե նյութական առումով, և շուտով վերականգնվի մեր կյանքը։ Քրիստոս, որդի Աստուծո, անօխակալ եւ բարեգութ, քո արարչական սիրովդ գտա հոգիները, բոլոր նրանց, ովքեր ի հետևանս աղետի Տավուշ եւ Լոռի աշխարհում մեկնել են մեր կյանքից։ Հիշիր նրան և նրանց քո արքայության մեջ, առաջանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորելով պայծառացրու քո սուրբերի հետ աչակողմանդ դասի մեջ, որովհետև դու ես դատավորը թե ողջերի և թե ննջեցյալների, Տերն ես և արարիչն ես բոլոր արարածների, օրհնիր և պահիր, ով Տեր, և շուտապույտ ապակինում և վերականգնում պարգևիր մեր ժողովրդին, ովքեր աղետի են մատնվել Տավուշ և Լոռի աշխարհում։ Առաջնորդիր իրենց և մեզ բոլորիս բարի և խաղաղ հանգրվաններ քո օրհնության ներքո։ Արժանի դարձրու